Մինչ տեսանյութը դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա, քանի որ առաջիկայում դեռ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում։ Ողջույն. 20-րդ դարի ամենահսկա փոխադրամիջոցի, լեգենդար Տիտանիկի ու նրա հետ պատահած աղետի մասին գիտեն բոլորը, բայց քչերը գիտեն, որ Տիտանիկը ուներ երկու եղբայր, որոնք նրանից հետո ամենամեծն էին ամբողջ աշխարհում։ Նրանցից մեկը նույնիսկ արժանացավ նույն բախտին, ինչ Տիտանիկը. Օլիմպիկ և Բրիտանիկ, այսպես էին կոչվում Տիտանիկի երկու եղբայրները։ Ազար 910-ականներին այն ժամանակների հայտնի White Star Line նավաշինական ընկերությունը որոշում կայացրեց ստեղծել 3 հսկանավեր, որոնք իրենց չափերով հավասարը չէին ունենա ամբողջ աշխարում։ Դրանք էին Օլիմպիկը, Տիտանիկը և Բրիտանիկը։ Առաջինը սկսվեց Օլիմպիկի շինարարությունը, որին զուգահեռ նաև սկսվեց կառուցվել Տիտանիկը։ Այս երկու նավերը իրարից տարբերվում էին միայն դետալային առանձնահատկություններով, արտաքնապես և ներսի կառուցվածքով դրանք ամբողջովին նույնն էին։ Որպեսի պատկերացնեք, ասեմ, որ Ջեյմս Քեմերոնի հանրահայտ Տիտանիկ ֆիլմի նկարահանման ժամանակ նավի մեծ դահլիճի ինտերիերը ստեղծվել է Օլիմպիկից մնացած նկարների հիման վրա, քանի որ Տիտանիկի մեծ դահլիճից լուսանկարներ չէին պահպանվել։ Իսկ այ Բրիտանիկը նախատեսվում էր կառուցել այս երկու հսկաների պատրաստ լինելուց հետո։ Առաջին հսկանավի Օլիմպիկի կառուցումը տևեց շուրջ 1 տարի։ 1911 թվականի հունիսի 14-ին այն իջեցվեց ջրի վրա և այդ պահից համարվեց ամենամեծ փոխադրամիջոցը ամբողջ աշխարհում, իր տեղը ընդամենը 1 տարի անց զիջելով իր եղբորը Տիտանիկին։ Օլիմպիկը ոչ միայն ամենամեծ, այլ նաև ամենահարմարավետ փոխադրամիջոցն էր։ Նրա ներսում կային լողավազաններ, ռեստորաններ, շքեղ դահլիճներ, սպորտային տաղավարներ և այլն։ Օլիմպիկի առաջին ճամփորդությունը տեղի ունեցավ բրիտանական Սաութհեմփթոն քաղաքից դեպի Նյու Յորք և ամեն ինչ անցավ բարեհաջող։ Այն գրավում էր բոլորի ուշադրությունը, քանի որ ոչ ոք երբեք այդքան հսկա և գեղեցիկ նավ չէր տեսել։ Ի դեպ, առաջին ճամփորդության ժամանակ Օլիմպիկի նավապետն էր Էդվարդ Ջոն Սմիթը, այն նույն մարդը, ով 1 տարի անց դառնալու էր Տիտանիկի նավապետը և զոհվելու էր Տիտանիկի խորտակման ժամանակ։ ազար 911 թվականին Օլիմպիկի հերթական ուղևորության ժամանակ տեղի ունեցավ առաջին դժբախտ պատահարը։ Ատլանտյան օվկիանոսում Օլիմպիկը բախվեց ռազմական Հոուկ անունը կրող նավի հետ։ Արդյունքում Օլիմպիկի վրա հսկա անցք առաջացավ, իսկ Հոուկի դիմացի մասը ամբողջովին ջարդ ու փշուր եղավ։ Սակայն նույնիսկ այդ լուրջ վնասվածքով Օլիմպիկը կարողացավ ապ հասնել։ Ճիշտ է, դատարանը դեպքի արդիվ մեղավոր ճանաչեց Օլիմպիկի անձնակազմին, սակայն այդ պատահարը միայն բարձրացրեց White Star Line նավաշինական ընկերության վարկանիշը, քանի որ Օլիմպիկի այդպիսի վնասվածքով ապ հասնելը հաստատեց նրա անխորտակելի լինելը։ Մինչ Օլիմպիկը անցնում էր վերականգնողական ճանապարհ, ավարտվեց նաև նրա եղբոր, հսկա և չքնաղ Տիտանիկի կառուցումը, որը նույնպես համարվում էր անխորտակելի, սակայն բոլորդ գիտեք, թե ինչպես այսբերգը պատճառ դարձավ, որ Տիտանիկը խորտակվի իր հենց առաջին ուղևորության ժամանակ։ Ի դեպ, Տիտանիկի աղետի ժամանակ Օլիմպիկը նույնպես գտնվում էր Ատլանտյան օվկիանոսում և ստացել էր Տիտանիկի օգնության կանչը, սակայն քանի որ գտնվում էր Տիտանիկից շատ մեծ հեռավորության վրա, չկարողացավ շուտ օգնության հասնել իր եղբորը։ Արդյունքում Տիտանիկի ուղևորների մի մասին փրկեց Կարպատյան։
Հետաքրքիրն այն է, որ երբ Տիտանիկից փրկված ուղևորները ափի մոտ տեսան Օլիմպիկը, մի պահ ապշեցին, տեսնելով այն նույն նավը, որը քիչ առաջ նրանց դիմաց խորտակվեց, սակայն դա Տիտանիկը չէր, այլ նրան այնքան նման Օլիմպիկը։ Տիտանիկի աղետից հետո Օլիմպիկը անցավ լուրջ սննություն։ Հատկապես ավելացվեցին փրկարարական նավակները, որոնց բացակայությունը հենց Տիտանիկի զոհերի թվի այդքան մեծ լինելու գլխավոր պատճառներից էր։ Մեկ տարի անց Օլիմպիկը վերադարձավ և շարունակեց կատարել իր նավարկությունները։ Նավի գործունեությունը չդադարեց նույնիսկ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, սակայն պատերազմի ընթացքում նավի պահանջարկը քչացավ, ուստի այն դարձրեցին ռազմական նավ և ուղարկեցին Կանադա ծառայության։ Իսկ այ 1916 թվականին բաց օվկիանոս դուրս եկավ Օլիմպիկի և Տիտանիկի երրորդ եղբայրը, հսկա Ջերմակ Բրիտանիկը, որին փաստորեն Տիտանիկի նման սարսափելի ճակատագիր էր սպասվում։ Բրիտանիկը սկզբում կրկին ոչնչով չէր տարբերվում Օլիմպիկից և Տիտանիկից, սակայն այնպես ստացվեց, որ Բրիտանիկի շահագործման հենց սկզբում սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը։ Արդյունքում որոշում կայացվեց Բրիտանիկը վերածել շարժական հոսպիտալի, որը կտեղափոխեր պատերազմի ընթացքում վիրավորված մարդկանց։ 5 բարեհաջող ուղևորությունից հետո 1916 թվականի նոյեմբերի 12-ին Բրիտանիկը կատարեց իր վերջին ուղևորությունը։ Նավարկության 9-րդ օրը, նոյեմբերի 21-ին, Բրիտանիկը գտնվում էր միջերկրական ծովում, երբ առավոտյան ժամը 8-ին անսպասելիորեն հզոր պայթյուն լսվեց։ Բրիտանիկը հարվածել էր գերմանական ջրային ականի։ Պայթյունը այնքան հզոր էր, որ նավը խորտակվեց կրկնակի անգամ ավելի արագ, քան Տիտանիկը, ընդամենը 55 րոպեում։ Տիտանիկի աղետից դասեր քաղելուց հետո Բրիտանիկը ապահովված էր բավարար քանակով փրկարարական նավակներով, ուստի նավի վրա եղած մարդկանց մեծ մասը փրկվեց։ Նավի վրա եղած 1136 հոգուց 30-ը ցավոք զոհվեցին։ 1916 թվականի նոյեմբերի 21-ին առավոտյան ժամը 9:07-ին Բրիտանիկը արդեն գտնվում էր միջերկրական ծովի հատակին։ Խորտակված գեղեցկուհուն հայտնաբերեցին միայն 60 տարի անց։ Արդյունքում 3 հսկա եղբայրներից ողջ մնաց միայն Օլիմպիկը, որը շարունակեց իր ծառայությունը մինչև 1930 թվականը, այնուհետև կատարեց մի քանի սովորական ուղևորություն դեպի Նյու Յորք, իսկ հետո դուրս եկավ շահագործումից։ Օլիմպիկը մասնատվեց մասերի, որոնք օգտագործվեցին տարբեր նավերի համար որպես պահեստամասեր։ Ահա այսպես ավարտվեցին 3 հսկա եղբայրների, Օլիմպիկի, Տիտանիկի և Բրիտանիկի պատմությունները։ White Star Line նավաշինական ընկերությունը այսօր էլ գործում է, և այն Blue Star Line ընկերության տնորեն ավստրալացի միլիարդատեր Կլայվ Պալմերի նախաձեռնությամբ կրկին կառուցում է Տիտանիկ նավը, որը լինելու է նախորդի ճիշտ կրկնօրինակը, սակայն նրա բաց օվկիանոս դուրս գալը անընդհատ ֆինանսական հարցերի պատճառով հետաձգվում է։ Այս պահին նախատեսվում է, որ նոր Տիտանիկը իր առաջին ուղևորությունը կկատարի 2022 թվականին։